Karate աշխարհի 7-ի չեմպիոն Կամոնանյանը պատրաստվում է վերահաստատել չեմպիոնականի տիտղոսը 8-րդ անգամ, հայտարարել է մասնակցելու Լեհաստանում երկու շաբաթից մեկնարկող WKF վարկածով կարատեի աշխարհի առաջնության։ Նշված վարկածով աշխարհի առաջնությունը ամենաբարձրն է, իսկ տեսակի մեջ նշել է չեմպիոնը։ Մասնակցում են մարզիկներ աշխարհի մոտ 40 երկրից, Մանյանը խոստովանել է առաջնությանը մասնակցելուց իրեն փորձել են ԵՊՀ-ի ընկերներն ու հարազատները։ Մարզիկի առողջական վիճակն է նրանց անհանգստացնում։ Ունանյանը ողնաշարի 4 վիրահատություն է տարել, աշխարհի 7-ի չեմպիոնը, սակայն բոլորին պատասխանել են, այնքան ժամանակ է գոլ դուրս գալու, քանի դեռ վիճակի է կանգնել ոտքի վրա։ Կամո Ունանյանը նաև առաջիկա ծրագրերի մասին է պատմել, մարզչական գործունեություն ծավալել դեռ չի պատրաստվում։ Մասնակցելու եմ ու ամեն ինչ անել եմ, որ հերթական անգամ, այսինքն 8-րդ անգամ տարբեր վարկածների Եվրոպայի չեմպիոն դառնամ։ Ինձ թվում է, ես այն ժամանակ կանկառնեմ, երբ որ արդեն էլ հնարավոր չի լինի ուղղակի նորմալ տեղաշարժվել։ Դա հասկանում եմ նորմալ չի, բայց դե ինչ անեմ, սպորտի իմ կյանքն է, առանց դրա չեմ կարող։